Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Այսօր շատ լավ է տրամադրությունս, որովհետև 13 տարի համագործակցելով ՀՀ բարեգործական միության հետ, որպես հերոստալրագրող, որպես հերոստաժամ, որի ղեկավարն է ինձ համար շատ սիրելի ու հարգելի մի անձնավորություն, Նշան Աջեմյանը։ Ես առաջին անգամ եթերում այս երեկոն նրան պետք է ներկայացնեմ բարևի հերոստալիտողներին, և դա ինձ համար իսկապես տոնական տրամադրություն է։ Ողջույն, պարոն Աջեմյան, շատ ուրախ եմ։ Տարիներ անցել են, ձեր բարեգործությունը շարունակում է դեռևս փառաբանվել, թե Հայաստան տանում, թե Միացյալ Նահանգներում, և շատ ու շատ մարդիկ այդ աղբյուրից այն մի ումբ ջուրը խմել են ու դրանով միշտ շնորհակալ եղել են ձեզ։ Այս 13 տարի վաստակի դիմաց ես այսօր մեկ բառ միայն կարող եմ ասել՝ շնորհակալություն, որը կարծում եմ ամենամեծ, այսպես ամբարն է, որ կարող է մարդը մարդուն ուղղել։ Կեցեք, շատ ուրախ եմ, որ այս երեկո բարևի հյուրն եք, շատ ուրախ եմ, որ ձեզ հետ միասին այս երեկո արդեն բարևի երևի ամեն շաբաթյա ներկայություն ն է մեր շատ սիրելի Արփի Քեստենյանը, որը ներկայացնում է Hospice of Grace հաստատությունը, որի մասին մենք դեռևս շատ կխոսենք, երկար անելիքներ ունենք այս ամենի հետ կապված, բայց եւ այնպես խոսել 13 տարվա լուրջ աշխատանքի մասին կարող է այս պահին միայն մեր շատ սիրելի Նշան Աջեմյանը, ու պիտի խնդրենք, որպեսզի մի փոքր այն գաղափարի սկզբնախփյուրի ինչ որ մի ազդակ պիտի լինի, որպեսզի մարդը գնա նման քայլի, հենց այնպես բարեգործություն անել, որևէ մեկը չի կարող, ես չեմ հավատում դրան։ Ինչպես դա եղավ ձեր կյանքում, ինչպես պատահեց։ Առաջնային շնորհակալություն հրավերքի համար, բարև ձեզ, սիրելի հանդիսատես, հայրենակիցներ։ Հիշեցի իմ մեկ նման հաղորդման ընթացքում տրված այս հարցը, երբ որ ՀՀ հերոստաժամն էր եթեր դուրս գալի, և մի զանգ եկավ ուղիղ եթերում, ասեց, ինչ ձեզ դրթես, որպեսզի դուք սկսեցիք այդ գործունեությունը։ Եվ ես ասեցի, հավատացեք, որ յուրաքանչյուր հայ սփյուռքում բնակվող բարերար և բարեգործ է։ Չկա որևէ մի հայ, որը չի աջակցում, չի օգնում, իր ձեռքը չի մեկնում այսօր մեր հայրենիքին։ Բայց կան մարդիկ, ովքեր զուտ կազմակերպչական ունակություններ ունեն, և այդ ամենը չհամախմբում են, որպեսզի համախմբված լինի, ոչ թե անհատական, այլ համախմբված լինի։ Շուրջ 13 տարի է գործում ՀՀ բարեգործական միությունը, և իր գործունեությունը ծավալել է առաջին գործ այ որը բազմաբնույթ գործնեցուն է, և առաջին գործ եղել է թիվ 122 միջնակարգ դպրոցի օգնությանը Երևանի, այո, որը շուրջ 6 տարի անընդմեջ այդ երեխաները, առաջինից երրորդ դասարանի երեխաները ստացել են անվճար սնունդ, հագել են ՀՀ բարեգործական միության դաշվածքով վերնաշապիկները, իսկ 21 երեխա ծնողազուրկ մեկ կոմանի կամ ծնողազուրկ երեխաներ, ովքեր սովորում էին այդ դպրոցում, բժշկական ապահովագրություններ են ունեցել, բարձր դասանց երեխաները, 8-10 դասանի երեխաները, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այդ փորձը տեղափոխեցինք հայրենիք, student of the month-ը, լավագույն աշակերտը ամսվա, և այո, փոքր մի նպաստ, այսինքն $10 չափանիշով, բայց հայկական դրամով, այդ երեխան ամեն ամիս 4-1-ը վարձատրում էր։ Այդպես գնաց, բայց թե բուն իմաստը ՀՀ-ի ոչ միայն հայրենիքում էր, այլ այստեղ էլ ծավալվել էր, և գործնեությունը բազմաբնույթ է, քանի որ մենք ստացել ենք իրանք ոչ միայն Նահանգային, այլ ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչ շահութաբեր կազմակերպություն ներկայանալու գործնեության մեջ ներգրաված են արվեստ, մշակույթ, սպորտ, գիտություն, ուսում և նման ճյուղերով կամաց, ոնց որ ինչպես ասում են, շուրջ 10 տարի դե համեստ ենք մեզ, բամ ասում ենք, դեռ ոչինչ չենք արել, 10 տարուց հետո մի քիչ ասեցին, լավ կարել է։ Ա, դուք այն բացառիկը մարդկանցից եք, որոնք չեն սիրում իրենց գովազդել, ես դա գիտեմ, դա էլ պատճառներից մեկն է, որ դուք չեք եղել այստեղ ծրագրերի և կարող եք շատ ավելի հաճախ լինել, բայց հաճախ են եղել մարդիկ, արվեստի գործիչներ, մշակույթի գործիչներ, որոնք եկել են մի նովոգործնեության, որի պատճառով բարևում ներկայացել են, և այդտեղ պարտադիր հնչել է ՀՀ-ի և ձեր անունը, պարոն Աջեմյան, իսկ դա նշանակել է, որ այդ թիկունքում այդ ամբողջ աշխատանքի ձեր ներկայությունն է և ձեր համեստ ներկայությունը, դրանով ավելի գնահատված եք և ավելի սիրված և ավելի քան բարեգործ, ես կասեի, որովհետև այս ընթացքում այս բարեգործական հաստատության, այսպես ինչ ասեմ,
հաթեթի մեջ գործելով դուք ինքներդ որպես անհատ միշտ ուշադիր եք եղել մշակույթի գործիչների հանդեպ, բազմաթիվ համերգներ են եղել, որտեղ դուք միշտ ներկա եք եղել եւ այդ ներկայությունը նշանակել է հովանավորություն։ Դա վերաբերում է նաեւ Բարևին ու Նունե Ավետիսյանին, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Եվ մշտապես բարոյական աջակցություն, հոգեբանական աջակցություն, սատարում, որը շատ-շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու համար, առավել եւս ստեղծագործողի։ Ես գիտեմ երաժիշտներ, որոնք մինչ օրս շարունակում են ձեզ հետ համագործակցել, մեր հայտնի Հայեմ Քարյակը, որ ամեն անգամ տեսնելիս եւ լսելիս այդ բարձր արհեստավարժ երաժիշտներին, ես նաեւ գիտեմ, որ Հայեմն է այստեղ ապրում դրանով։ Շատ ուրախ եմ եւ վերջին տարիներին Հայեմը շատ մեծ գործունեություն ծավալեց ֆիզիկական արատով արատներով տարապող երեխաներին օգտակար լինելու եւ շատ ու շատ երեխաներին հոգեբանական այդ տանջող վիճակից հանելու նպաստելուն, որի մեջ նաեւ Արփի Քեստենյանը իր մեծ ներդրումը ունի։ Այսինքն հենց այնպես չի, որ Արփին եւ Նշանը միասին նստած են մեր եթերում, սիրելի հեռուստադիտողներ։ Արփին միացավ իր շատ այսպես կանացի մեծ սրտով, որը դուք գիտեք, վերջին ամիսներին ինչպես են նա միացել Բարև հեռուստածրագրի մեր գործնեությանը, կապված չքավոր ընտանիքներին օգնելու ձեր մեծ ներդրմանը, Արփին մեծ հաշվով կանգնած է նաեւ այս գործի կողքին։ Բայց այստեղ մենք ունենք մի հայուհի, որը միանալով Հայեմին, որը իր գործնեությամբ նրանց հետ մեկտեղվելով կարողանում է նաև հայթայթել գումար, որը շատ կարևոր է, որպեսզի այս երեխաները կարողանան բուժում ստանալ։ Այս մասին պիտի խնդրեմ, որպեսզի եւս դուք խոսեք, քանի որ այն երեխաները, որոնք բուժվում են Հայաստանում, այսինքն Հայաստանում այսպիսի հիվանդություններով տարապող երեխաները շատ մեծ դրամական օգնության կարիք ունեն, բայց ես գիտեմ նաև շատ լուրջ բիզնեսմեններ, գործարարներ, որոնք միացել են եւ օգտակար են եղել, այսինքն լուրջ գումարներ են գնացել այս ամենի համար։ Հիմա մի փոքր նաև խոսենք այս մասին, ինչպիսի վիճակում է հենց այս ամենադժվարին բաժինը Հայեմի, որի համար շատ բարեգործական համերգներ ու ծրագրեր են իրականացվում։ Ուրեմն գործնությունը այս ուղությամ մենք սկսեցինք ուղիղ 6 տարի առաջ, մարտ ամսին։ Առաջին մեր միջոցառումը իրականացրեցինք նարեկտ մշակութային կենտրոնում, այդ որը գլենդերում է գտնվում, բոլոր դիտեք երևի։ Այնտեղ առաջին միջոցառումը արեցինք եւ այդ միջոցառման ընթացքում մենք կարողացանք 7 երեխաների բուժման գումար հավաքել այդ միջոցառման ընթացքում։ Այդ գործնությունը արդեն շուրջ 6 տարի շարունակվում է եւ հավատացեք, յուրաքանչյուր մի մարդ, ով ծանոթ է այս գործնության հետ, չի կարողանում անտարբեր լինել դեպ կողքաշ, որտեղ ես միշտ ասում եմ, Աստծո կամքով թող հիվանդ երեխաներ չլինեն, եւ մենք էլ նման միջոցառումներ, նման ուղղությամբ դրամահավաքներ կամ գումարներ չներկայացնենք այս ծրագրերի մեջ, այլ ուրիշ այլ բաների մեջ մենք ներդնենք այդ գումարներ, բայց մեր ձեռքը չի։ Եվ այսօր երեխաներ կան, որ այդ օգնության կարիք ունեն։ Չկա մի հայ, երևից միայն ես չեմ, պատկերացրեք հիմա իմ կողքին ես կներկայացնեմ ովան նստած, մի անձնավորության Արփի, որ մենք ասում ենք շատ մարդկանց, ես ուզում եմ այո ներկայացնել, նոնե Արփի, մենք ասած խոսենք ոչ թե գովաբանելու, այլ պետք է ասել։ Չի կարող որևիցե մի հայ, երբ որ իր կայքեջում կամ հեռախոսամի զանգա ստանում կամ քարտումը, որ Բանաչի մի անգամ նշան Պապիկ ջան, խնդրում եմ ինձ օգնիր։ Ոնց կարող է հանգիստ քնել այդ մարդը։ Չի կարող, հավատացեք, դա դու գործնում ես թե քունը, քո առօրյան, դու միայն մտածում ես ինչով ես կարող եմ այս երեխային աջակցեմ, որպեսզի մենք կարողանանք այդ երեխային բերենք նորմալ հունի մեջ, այսինքն կյանքի մեջ։ Մենք ունենք այդ հնարավորությունը, այսինքն կա այդ բժիշկը, միայն չկա մի բան, ֆինանսական աջակցությունը։ Շատ մարդիկ ասում են, դե ինչի նման մարդիկ կան, որ կարող են ներդնեն գումարներ տան, ասում լսեք, որ հիմա մենք բանը վեճեցինք իրար հետ, այդ երեխան կբուժվի։ Դուք ասում եք մի բան, որը այդ երեխայի հետ կապված չի։ Ամեն անգամ, երբ այդպիսի խոսակցություն լինում է, ամենակիչը գոնե 3 զանգ պիտի լինի, ասի, բա Հայաստանի հարուստներն ինչի՞ չէ։ Եթե այդ Հայաստանի հարուստը ոչինչ չի հասկանում, ուղղակի այդ լարը նրա անջատված է, մենք ինչ անենք, ասենք միացնենք, չի միանում, ուզում ենք միացնել, չի միանում այդ լարը, ուրեմն մենք պիտի մեր գործը անենք, մենք ինչպես նստենք թևներս ծալենք։ Նման խոսակցություն 2 օր առաջ էր, ասեցի լսեք, նման մարդիկ էլ են հիվանդ, բայց նրանց հիվանդությունը ավելի բարդ է,
Եվ ասի, անբուժելի։ Ասի, ես չեմ կարող նրանց բուժել, կա ասում եմ ամենազորը, որը վերևում է եւ այդ ամեն ինչը տեսնում է։ Ասում եմ, միգուցե նրանց բուժումը իրենց ձեռնն է, մեր ձեռք չի։ Մենք այսօր երեխա պետք է բուժենք։ Իմ կողքին նստած Արտյոմ Քեստենյան, հայրին, այո, մենք ծանոթացել ենք շատ մի հետարքիր նման միջոցառում կարելի ասել, որը դարել է միջոցառում, բայց հարցի շուրջ ենք ծանոթացել։ Բացի հաշմանդամ երեխաներից դե դիմում են նաև հայերին երեխաներ այլ հիվանդությունով, այլ ավելի վատ կարելի ասել, որ նրանց կյանքը վտանգի տակ է, այո։ Եվ այդ մի հարցով դիմեց ինձ Արփին Քեստենյան, ասեց, մենք ծանոթացանք, ասեց, մի այսպիսի հարց կա, կարող եք աջակցել։ Ասի, իհարկե կարող եմ, եւ ասեց, ո՞նց անենք, ինչ անենք։ Ասա, Արփի ջան, ոչ թե ո՞նց ենք անում, ինչ ենք անում, այլ շուտ ենք անում, որտեվ սпасել ամեն օրը երեխայի կյանքը։ Մենք պետք է դրա մասին մտածենք։ Եվ մենք երկուսով, ինչպես ասում են, գանվեցինք այդ գործին, եւ այդ երեխան մեկ շաբաթ առաջ ծնողը զանգարեց եւ ասեց, վերջի նրա բժշկական ստուգումները իրականացրել են եւ այդ քիմիան, որ ընդունել էր, արդեն ամեն ինչ լավ է, երեխան լավ է, կազդուրված է եւ մի հետ արդեն, այո, փրկված է եւ պատկերացրեք դուք ո՞նց եք ձեզ զգում։ Ես վերջերս Հայաստանում եմ եւ հանդիպեցի, գնացի իրենց տուն հոկտեմբերյան շրջան։ Պատկերացրեք, թե ինչ ապրում եք։ Երեք ընտանիքում ծնվել է մի երեխա, աղջնակ։ Մենք չգիտենք, որ իրեն մայրը նորից հղի է։ Եվ որ ես իմացա, շատ ուրախացա, ասում եմ, դե ձեզ, ինչպես ասում են, բարի ազատում, նոր երեխա, լուս աշխարհ գա, ասում եմ, իսկ դու գիտեք ինչ, ասում եմ, որ ազնորին ասեմ, չգիտեմ, բայց եթե ծնվի տղա, նշան ենք դնելու, իսկ եթե աղջիկ, Արփի։ Հիմա, այ ասում եմ, դա մի բաներ է, որ շատ խոսելու չի, դժվար է անգամ այդ բաները ներկայացնում, եւ ծնվել աղջիկ Արփի անունը։ Ես էլ նկար ունեմ, գնացել եմ փոքրիկ Արփին են գրկել եմ նկարվել։ Պատմությունը եւ արդյոք այդ երեխային այսպես անտարբեր չի թողնելու, շատ կարծեմ փոքրիկ գործեմ կերես, այո, նման մարդ է եւ նրա ամբողջ առօրյան, ամբողջ օրը, ճիշտ է, հոսպիս գրես, արդեն ինքը բարեգործական, բան պատկերացեք մարդու վերջի րոպեները նրանք են հոգում։ Գնում են եւ շատ դժվարին է, մենակ պատկերացնենք, թե ամեն օր դու ինչի հետ ես առնչվում, արդեն հոգեբանական ծանր բան, բայց այս անձնարության կողքին կա մի վիճակ, այսինքն իր մեջ պարնակող, ոչ թե կողքին, այլ իր մեջ պարնակող, որ նա բացի այդ գործներությունից համայնքի շատ մարդկանց աջակցության գործնական զբաղված։ Հա, ես ամեն վարկյան նստելով իրեն կողքը տեսնում եմ, այստեղ այնտեղ ընդ նա խոսում է եւ անպայման ինքը ուզում է օգնության ձեռքը մեկնի։ Ինչպես նաեւ նունեն, որ 13 տարիների ընթացքում խոնար ծառան է այս ծրագրի եւ միշտ պատրաստ։ Այո, որևէսը մեկ վարկյան, մեկ օր ինչ որ մի միջոցառում չի եղել, որ զանգեմ մեր սիրելի նունեին և նա չաջացի։ Պատրաստ եմ սիրելի նշան։ Բոլոր падգամների մեջ ես միշտ թողնեմ падգամ իմ լավ քույրի նունեին։ Շատ շնորհակալ եմ։ Եվ այսպես, մենք այժմ կունենանք մի փոքր գովազդային դաթար սիրելի հայրենակիցներ, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հայեմի բարեգործական գործնությունը երբեք չի կանգնելու։ Մի շատ լավ առիթով մենք հերոստամարաթոն էինք իրականացնում, առաջին հերոստամարաթոնն էր դա, երբ բացվել էր կամ ստեղծվել էր կամ հիմնվել էր Հայաստան համահայկական հիմնադրամը, բոլորը սպասում էին, թե գլխավոր, ուրեմն, եւ այս հիմնադրամի ստեղծողը եւ Հայաստանի Հանրապետության նահագահը ինչ պետք է ասի, բավականին լուրջ եւ սառը, այսպես խոսքեր դա, մեկ րոպե անոց, որտեղ նա ասաց. գիտեք ինչ, շատ լավ կլինի, եթե բոլորս դառնանք Հայաստան համահայկական հիմնադրամի գործող անդամներ, այսինքն մենք անպայման ինչ որ մի բան անենք այս հիմնադրամը, բայց մի բան ուզում եմ ձեզ ասել. Եթե չանեք էլ մենք սա անելու ենք։ Հայեն բարեգործական միությունը այս կազմակերպությունն է։ Եթե ոչ մեկը ոչինչ չանի, նշան Աչեմյանը եւ այս դեպքում նաեւ Արփին մի բան պիտի անեն, որ ամեն անգամ որևէ երեխա առողջանա։ Անկարելի է, որ դա չլինի, բայց շատ լավ կլինի, եթե դուք մասնակից լինեք, եթե ներկայություն լինեք եւ կարողանաք ձեր փոքրիկ հնարավորություններով օգտակար լինելու, մեծացնել այն գումարը, որը ստեղծվելու կամ ունենալու դեպքում բազմաթիվ հոգեկան խեղված
վիճակում գտնվող երեխաներ, որտեղ այստեղ ոսկրային խնդիրներ են, մեկի ոտքն է կարճ, մեկը ծրված ողնաշար ունի, մեկի թևն է խեղված, եւ այդ երեխաները, եթե այդպես մնան ամբողջ կյանքում որպես մենակ լքված եւ հասարակության կողմից վերջին հաշվով չընդունված, որտեղ հիմա մենք Միացյալ Նահանգներում ենք ապրում, մեր հոգեբանությունը փոխված է, դպրոցում շատ ֆիզիկական թերություններով երեխաներ կան, նստած են առողջների կողքին, հանգիստ ապրում են, բայց այնտեղ դուք փորձեք մի հատ տեսնել փողոցում մի այդպիսի երեխա, տեսեք ամբողջ այդ փողոցը պիտի անպայման շրջվի եւ մի հայացքով նայի այդ երեխային, որը նրան պիտի ստիպի երկրորդ անգամ փողոց դուրս չգալ։ Կա դա դժբախտաբար, դա առանձին դաստիարակության խնդիր է, որը չի ստանում այնտեղ երեխան դպրոց գնալիս կամ նաեւ ընտանիքում։ Այս դեպքում այսպիսի աշխատանքներ են կատարվում, որի մասին մենք դեռ կխոսենք, մի փոքր դադար ունենանք, վերադառնանք, բայց ես ձեզ հայտարարեմ, որ մարտի 5-ին Բրբանկի Stage սրճարանում տեղի պետք է ունենա բարեգործական մի ակցիա, շատ հաճելի մտնոլորտում, երեկոյան ժամը 7-ին է դա տեղի ունենալու, այս չորեքշաբթի օրը գալիք, այսինքն չորեքշաբթի օրը կարող եք գալ այնտեղ, հասցեն 546 South San Fernando Road, համեցեք սիրելի հեռուստադիտողներ, ներկա գտնվեք, տեսեք թե ինչպես է դարվում, տեսեք թե մենք ինչպես ենք կարողանում այսպես փոքր ու հաճելի մի ընտանիք դառնալ, եւ ամեն մեկը մի փոքրիկ գումարով հանկարծ ստեղծվում են մի քանի հազարը, որը մի երեխայի կյանքը պետք է փրկի, որը պետք է նրան ամբողջ հետագա կյանքում առողջ մարդու կարգավիճակ տա, այդպիսի հնարավորություն տա մարդուն, միթե դրա կողքով կարող է որևէ մեկը անտարբեր անցնել, ինչպես ասաց պարոն Աչեմյան, ես չեմ կարծում կա այդպիսի մարդ, որը դա կիմանա եւ կտեսնի այդ երեխային, այսօր մենք ձեզ պետք է նյութ ցուցադրենք, լուսանկարներ ցուցադրենք, եւ դրված է երկու երեխայի հարց, այս երկու երեխաները սպասում են իրենց բուժմանը, զանգարել են նշան պապիկին, պարոն Աչեմյանին, խնդրել են, եւ այս հարցը պետք է կարողանանք որևէ ձեւով մեկտեղվել եւ այս խնդիրը լուծել սիրելի հեռուստադիտողներ, մի փոքր դադար կունենանք, որից հետո կվերադառնանք։ Այժմ գոնե մեկ հարցով խնդրենք, որպեսի Արփին խոսի, որտեվ ես առիթ չեր եղել, որպեսի նշան Աճեմյանին գոնե մի քանի խոսքով միշտ ներկայացրել եմ, միշտ խոսել եմ նրա մասին, բայց երբեք ուղիղ եթերում հնարավորություն չեր եղել նրա հետ խոսելու, ինձ համար տոնական օր էր այսօր, սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին խնդրենք, որպեսի մեր Արփին, որպես մայր, որպես քույր, որպես կին, մի արարած մարդկային մի տեսակ, որը ստեղծվել է որպեսի հենց այդ գութը նրա մեջ ապրի, յուրաքանչյուր կնոջ մեջ մի այնպիսի գտասրտություն կա, որի հավաքական կերպարը մենք արդեն տեսել ենք մի քանի անգամ, տասնյակ անգամներ մարդկությունը տեսել է, թե ինչպես է մեկ կինը կարողացել հրաշքներ գործել իր բարեգութ սրտով, ես չգիտեմ Մայր Թերեզա կասենք, թե այնտեղ չգիտեմ Դայանայի անունը կտանք, եւ էլի շատ ու շատ կանայք, որոնք կարողացել են շարժել մարդկային սրտերը եւ բարեգործական մեծ գործեր իրականացնել այս մոլորակի վրա։ Մենք որպես փոքր ժողովուրդ մեր մեջ ունենք Մայր Թերեզաներ ամեն վարքյան, եւ դրա համար մեզ պետք չէ մեր ամբողջ ունեցվածքը տալ, դրա համար պետք է մեր ունեցվածքից ընդամենը մի փոքրիկ տոկոս, մի փոքր բաժին գումարել այս գործին, եւ մեկ էլ տեսնում ես գործը մեծացավ, մեկ էլ տեսնում ես հազարներ հավաքվեցին, ու դու ավելի մեծացնում ես քո նպատակները։ Արփին միանալով Հայեն Բարեգործական Միությանը հենց այդ երակն է եղել, որը եկել է, միացել են գլխավոր աորտային, եւ այնտեղ արդեն սնուցում է գնում իր մայրական խղճով, մայրական սիրով։ Արփի ջան, կարծում եմ շատ հոգեպես բավարարված ես եւ երջանիկ, որ դա եղել է, այդ չեմ խոսում եմ բալիկի մասին, որի համար արժեք է շնորհավորել Արփիի, նորածին Արփիի, որ արդեն այս հետեւ իր ամբողջ կյանքում որպես առողջ մի քաղաքացի կկրի քո անունը, շնորհավորում եմ քեզ։ Ինչ կարող ես ասել այս համագործակցության մասին, ինչպիսի ներդրում է սա։ Նունե ջան, արդեն այսօր որ մեր կողքին կա պարոն Աճեմյանը, իսկապես ես նրանից կոնե շաբաթը երկու անգամ միշտ խոսում եմ, եւ մի բան կարող եմ ասել, որ ես միշտ թևեր եմ առնում պարոն Աճեմյանից, որովհետեւ տեսնելով այսպիսի որակավոր մարդ, եւ նա ինչպես այդ վայրկյանին, երբ որ այդ Հայաստանի հեռախոսազանգը ես ստացա այդ աղջկա համար, եւ մայրը շատ վատ վիճակում էր, որ երբ որ մի մայր խնդրում է, ինչ-որ խնդրանք է երեխայի համար, ասես մարդիկ պետք է հասկանան, այն այդ վիճակում է, այդ վիճակում, եւ նա ուներ լուքիմիա հիվանդություն, եւ մենք եւ ես շատ փորձում էի գլուխս քարե-քար տալ, որ ինչպես կարող ենք, որտեղ մեզ foundation-ը պետք, այսինքն կազմակերպություն է պետք, որ մենք կարողանանք այդ fundraising-ը անենք,
բայց fundraising-ի համար պետք էր foundation, որ կարողանայինք այդ դրամները, որտեղ մարդիկ երբ որ այստեղ Ամերիկայում, գիտեք, օրենք այնպես է, որ fundraising արվում է, երբ որ check են տալիս, այսինքն դա տալիս են որպես tax-երից կարողանան այդ դրամները հանել. Ես շնորհակալ եմ մեր շատ սիրելի Արամ Ավագյանին, որին ծանոթացրեց պարոն Աջմյանին, եւ երևի առաջին 5 վայրկյանում մենք երկուսս էլ զգացինք, որ նույն edge-ի վրա ենք, որ շատ կարևոր էր, եւ այդ գործը մենք արեցինք, երկու շաբաթվա ընթացքում մենք հավաքեցինք $10,000 դրամները գնաց տեղը տեղին այդ երեխային, եւ մենք այստեղ համագործակցում ենք մեր շատ սիրելի դոկտոր Բորիս Բաղդասարյանի հետ, որն նաեւ մեր երեխայի բոլոր տվյալները, եւ նաեւ խոսում ենք Հայաստանի բժիշկների հետ, որ տեսնենք ինչ պետք է արվի, բայց վերջնական մենք որոշեցինք, որ ամենաճիշտը կլինի, որ մենք դրամը տանք, եւ այդ դրամի մեջ նաեւ մենք ներառյալ կար դրա սնունդը, որովհետեւ ընտանիքը իսկապես շատ վատ վիճակում էր։ Եվ այդպիսով ես իմ Hospice of Grace կազմակերպությունը, երբ որ ես ունեմ, արդեն ես առաջի օրվանից իմ երազանքն էր, որ ես ունենամ a gift of life foundation, այսինքն կյանքի նվեր, բայց այսինքն foundation չէր, ուղղակի այդպիսի անունով, որ ես կարողանամ անհատական, երբ որ երեխաներ կամ մեկը լինի, ավելի ցերտս գնում է երեխաներին, երիտասարդներին, որ կարողանանք օգնենք, բայց ինձ պետք էր մեկը, որ ես համագործակցեի պարոն Աճեբյանի նման, որը High M Foundation-ն էր։ Մենք հիմա համագործակցում ենք միասին, եւ ես համագործակցում եմ պարոն Աճեբյանի High M-ի հովանուտակ, umbrella, under the umbrella of High M Foundation։ Եվ այսպիսով մենք ծանոթացանք Dr. Միրզայանի հետ, որը այստեղ էր անցյալ տարի երկարսը, սեպտեմբերին այստեղ էր, եւ մեզ ներկայացրեց այս երեխաները, որ կային, որ ունեն ոսկրային շատ վատ պրոբլեմներ, եւ պարոն Դոկտոր Միրզանյանն էլ շատ հայտնի այստեղ, նրան կարող ենք ասել board certified orthopedic surgeon, ստամ դուք ինձանից ավելի լավ գիտեք նրան, եւ նրա գործերը մենք տեսանք, եւ որոշեցինք, որ մենք այս քոնե ամեն անգամ երկու երեխա կամ մեկ երեխա կարողանանք այս fundraising-ը անենք, այդ երեխային նվիրենք կյանք, անցնենք մյուսին։ Հիմա դուք շատ լավ բան ասեցիք, այո, մարդիկ կլինեն, որ կասեն, որ ինչու Հայաստանում օլիգարխները չեն օգնում, ինչու պրեզիդենտը չի օգնում, ինչու այս չի օգնում, բայց դուք ճիշտ ասեցիք, մենք չենք կարող նստել եւ սпасել ինչ որ մեկ այդ երեխաներին, որտեղ նրանք շատ վատ վիճակում են։ Ուրեմն բոլորս միասին, այսինքն մենք այս մենակ էլ չենք կարողանալ, որովհետեւ մեզ պետք են մարդիկ, որ մեզ աջակցեն, եւ վստահ եմ, որ այսօր մեզ նայում են բավականին լավ մարդիկ, մեծ սրտով մարդիկ, որ նրանք էլ կարող են մի փոքր չնչին թեկուզ գումարով կարողանան մեզ միանան, եւ պետք է ասեմ, որ այս սրջուրիները մենք պարոն, երբ որ Դակեր Միրզանը ինձ գինը ասեց, այսինքն մենք խոսում ենք բարդ մի հատ սրջուրիի համար, ահավոր բարդ, բարդագույն, այո, 8-ից 9000, թող դնի 10000, ես աշխատել եմ հիվանդանոցում 1 ժամ մնալը արդեն հազարների հետ ենք խոսում, այսինքն սրջուրին Ամերիկայում քոնե կլինի 100000-ից վեր, եւ այս սրջուրիի մեջ ներառյալ կա նաեւ շարունակաբար խնամքը, որ նրանք կստանան Դակտեր Միրզյանի եւ իրենց աշխատակազմի կողմից։ Այսինքն մենք խոսում ենք մի հատ չնչին գումար, որ այս երեխաները մենք հիմա երեւի նկարներ ենք մաշրուտով կխնդրենք, որպեսզի ցույց տա։ Ես եղել եմ կենտրոնում, որտեղ աշխատում է իր անձնակազմով բժշկական Արշակ Միրզոյանը, դուք գիտեք, Արշակ Միրզոյանը շատ անվանի վիրաբույժ է եւ ոսկրաբան է, որը աշխարհահռչակ ոսկրաբան Ելիզարովի աշակերտներից, ուսանողներից մեկն է, եւ այնտեղ նա սովորել այն ոսկերչական հմտությունը, որը ամեն մի ոսկրաբան այսօր մոլորակի վրա ունի։ Մենք ունենք այսպիսի մասնագետ Հայաստանում, որը 9-ից 10000 դոլար արժողությամբ այս վիրահատությունները կատարում է իր այս կենտրոնում, եւ այդպիսով հրաշքներ է իրականացնում, այսինքն մի քանի ամսվա մեջ մենք տեսնում ենք երեխաների խեղված ֆիզիկական այդ թերությունները ուղված վիճակում, որը շատ այստեղ եթե դա արվեր, ինչպես ասաց Արփին, դա կլիներ 100, 200, 300 դոլարանոց վիրահատություն, բայց մեր փոքրիկ ներդրումներով, միանալով այս գործին, մենք 9-10000 դոլարի սահմաններում կարողանում ենք նույնպիսի եւ շատ ավելի որակյալ արդյունքով վիրահատություններ անել Հայաստանում։
Հայաստանում շատ կան նման երեխաներ, որոնք սպասում են, այս երեկո մենք երկուսին պետք է ձեզ ներկայացնենք, այս երկու երեխաների համար է կամ երիտասարդների, որոնք բավականին արդեն պատանեկությունն անցել է իրենց, եւ այս շրջանը անցնելուց հետո արդեն ոսկրային այդ վիրահատությունները ավելի բարդանում են, որքան տարիներ անցնեն, այնքան այդ երեխաների համար ավելի դժվար է դնելու։ Մենք շտապում ենք այս երեխաներին ուժում ապահովել, եւ հիմա կխնդրենք, որպեսի մեր թողարկող ռեժիսորը ցուցադրի էկրաններին նրանց լուսանկարները։ Ահա դուք տեսնում եք այս երեխայի վիճակը, ոտքի եւ այս վիրահատությունը, այս երեխան սպասում է իր վիրահատությանը, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ խնդրենք երկրորդը, Ավետիսյան Նվարդ, 1991 թվականի ծնված, և ինչպես տեսնում եք հրաչիկը, որ ահա ոտքը մեկը մեկից կարճ է, և սա այս շատ էսպես նուրբ բարդ վիրահատությունը երկարատև բժշկական այդ ծանր, ուրեմն շրջանը, որ անցկացնում է բժշկական անձնակազմը, և իհարկե նաև հիվանդը, բավականին երկար է տևում, 6 ամսից մինչև 1 տարի, ուրեմն այդ շրջանը հաղթահարում են այսպիսի փոքր գումարի գնով, սիրելի հեռուստադիտողներ։ Դրա համար ձեզ խնդրում եմ էկրաններին հեռախոսահամարը տեղադրել նորից ARP-ի, զանգահարեք այս հեռախոսահամարով, խնդրում ենք ձեզ, և մասնակցեք 4-7 օրը մարտի 5-ին Stage սրճարանում, որ Բրբանկ քաղաքում է գտնվում, իրականացվող բարեգործական այդ ակցիային, մենք այսպես ենք ասում, և ձեր մասնակցությունը բերելով մի փոքրիկ ներդրում կատարեք, նաև վայելելով այդ մի քանի ժամը, որտեղ երաժշտական հայ քարիակն է լինելու, որ շատ հաճելի պիտի լինի բոլորի համար, ես ցավոք հաղորդման եմ, հաղորդումից անմիջապես հետո կգնամ Stage սրճարան, այնտեղ ձեզ նաև հանդիպելու, հյուրասիրություն կլինի, շատ հաճելի մտնոլորտ կլինի, եկեք այս երեկո անցկացնենք Stage սրճարանում, սիրելի հեռուստադիտողներ, 546 South San Fernando Bogotá-ի վրա, այսպես եթե գնաք դեպի Բրբանկ, ճանապարհին կհանդիպեք Stage սրճարանին, և այս երկու, մենք ասում ենք երեխա, այս դեպքում չեն կարող ասել, երիտասարդների կյանքը, մի տղայի և մի աղջկա, այս բարեգործական ակցիայի ժամանակ, որտեղ կլինեն նաև գործարարներ, կլինեն նաև բժիշկներ, որոնք միշտ են ձեռք մեկնել նման ակցիաների ժամանակ, և այդ գումարը պետք է կարողանանք հավաքել, որպեսզի օգտակար լինենք Հայաստանում նման վիճակում գտնվող մեր հայրենակիցներին։ Եվ նույնը մի բան կուզեի ավելացնել, որ կան շատ երեխաներ, բայց կան երեխաներ, որ ավելի տարիքով փոքր են, բայց կան մարդիկ, որ հովանավորներ, որ նրանք գալիս են, ավելի նրանց սիրտը գնում է այդ փոքր երեխաներին, այո, և նրանց են հովանավորում, իսկ այսպիսի երիտասարդները մնում են, և նրանց ավելի դժվարանում է, որ ես կարծում եմ անարդար է դա, այն առումով, որ եթե մենք ուղակի իրենց ենթադրենք մի ինչ-որ ալբոմի մեր ցուցադրում ենք 10 երեխայի, և ինչ-որ հստակ կանգնում են մեկի վրա, պարզապես պետք է ընդհանուր գումարը տարվա ընթացքում հավաքել, և նախ թող բժիշկը որոշի առաջին հերթին, հետո բարեգործականի դրա համար մենք որոշեցինք, ասենք հիմա մարդիկ կա, որ գալիս են, և ասում են, այս երեխային եմ ուզում, այո, դա ճիշտ չէ, բան չի կար, բայց դրա համար մենք որոշեցինք միակազմ պարոն Աճեմյանի հետ և Դակիր Միրզյանի հետ, որ այս երեխաներին, քանի որ նրանց տարիքը ինչքան որ բարձրանա, այդքան դժվար կլինի, և մի բան եք պետք ասենք, որ այս երեխաները այս տարիքին նրանք ոչ մի անձնական կյանք չեն կարող շարունակել, այսինքն իրենք սոցիալական իրենց կյանքը, իսկ հիմա 1 տարի հետո նրանց ամբողջ կյանքը կփոխվի, նրանք կամուսնանան, և իհարկե երեխաներ կունենան և կապրեն մարդկային նորմալ կյանքով, շատ ուրախ եմ այստեղ, և երկրորդը, որը վերաբերում է այս երկու երիտասարդների կյանքի խնդրին, նրանց առողջության փրկությանը, դա կազմակերպում է հայեմ բարեգործական միությունը, իհարկե նաև Hospice of Grace-ի ղեկավար Արփիկ Հեստենյանի մեծ ներկայությամբ և աջակցությամբ, և ոսկրաբան վիրաբույժ Արշակ Միրզոյանի առաջիկայում սպասվելիք վիրահատությունները կարվեն այս երկու երիտասարդների հետ, դա 4-7-ի այս բարեգործական ակցիան տեղի կունենա 4-7-ի մարտի 5-ին Stage սրճարանում, Բրբանկի երեկոյան ժամը 7-ին, շատ հաճելի մթնոլորտում երաժշտություն, հյուրասիրություն, գինի և այլն, այսպիսի վիճակ կլինի, հասցեն 546 South San Fernando Boulevard, համեցեք սիրելի հեռուստադիտողներ, այդ օրը մեզ հետ միասին մի գեղեցիկ երեկո անցկացնելու և մի փոքր նվիրատվություն նաև կատարելու, այսքանը սիրելի հեռուստադիտողներ, մենք պիտի հրաժեշտ տանք այս երեկո ձեզ, ցանկանալով քաջ առողջություն, թող ոչ մի ընտանիքում չլինի ցավ, չլինի որևէ խնդիր, որը բուժման կարիք ունի և դրա համար գումար է հարկավոր, թող դա չլինի երբեք ձեզ մոտ, բայց եթե լինի որևէ մեկիս մոտ
անպայման մյուսներս նրա կողքին կանգնենք։ Եկեք այդպես պայմանավորվենք, լավ։ Այս պահին մենք տեսանք երկու հրաշալի երիտասարդների, որոնք Հայաստանում են բնակվում։ Հայեն բարեգործական միությունը կանգնած է այս ընտանիքների կողքին։ Եկեք մեկտեղվենք, եկեք մեր մի փոքրիկ հնարավորությամբ մոտենանք այս բարեգործական ակցիային։ Եվ մենք իմանանք, որ եթե այդ 9000-ի մեջ մեր 20, 30 կամ 100 դոլարը կա, մենք այդ երեխաներին օգնել ենք, որ նրանք այսուհետև երջանիկ ապրեն։ Միթե դրա համար չարժե ամսի քանիսիներ, ներկուս ամսի 5-ին, չորեքշաբթի օրը ներկա լինել stage սրճարանում եւ մեր փոքրիկ լուման հանձնել այս բարեգործականին ու դրանով մասնակից լինել այս երեխաների ապագա փրկությանը։ Դա իսկապես փրկության դուր է նրանց համար։ Կարծում եմ չեմ կարողանալ ու ձեր զանգերին պատասխանել, որովհետև ծրագիրը մոտեցավ իրավարտին։ Ձեզ ցանկանում եմ քաջ առողջություն, ամենայն բարիք, թող ուրախ ու երջանիկ լինեն ձեր երեխաները, բայց այն երեխաները, որ այս պահին ուրախ ու երջանիկ չեն, մեր օգնության կարիքն ունենք։ Անենք դա, որպեսզի մենք խաղաղ սրտերով մտնենք անգողին ամեն գիշեր, որովհետև որևէ փոքր բան անելուց հետո ես գիտեմ, որ ամեն մեկդ խաղաղ քնով եք գնում դեպի անգողին։ Ուրեմն այդպես ապրենք, դրանից գեղեցիկ բան մարդը չի կարող արարել այս աշխարում։ Մնացեք բարով, Աստված ձեզ պահապանի։